كويتي كوبوريك تغاص نوفمبريوت كوكوانونا افدي خانيان جيورك գիտեք ինչ պատերազմը մի ժամանակ այն ժամանակ շատ բաներ բացահայտված էր, բայց գնալով ամիսներ, տարիներ հետո մենք շատ բան իմացանք Շուշիի հետ կապված։ Շատ ցավալի օր է։ Այսօր ամեքը ցենց եկած բորթեկորիս էս ծնողներս բան։ Դե բնականաբար ամեքը մենք հիշում, այս հիշողությունները մեր մեջ մնացել է։ Չգիտեմ, շատ ցավալի հիշողություններ, բայց ավելի ցավալին այն էր, չգիտեմ, մի քանի մարդիկ էլ անդրադարձան այդ հարցին։ Գոհար մայրիկին, որ 4-ը ոստիկան կարմիր բերետավորներ, որ նման ձևով տարան, ու այսօր հուղարկավորվում իր որդին։ Մեր ազգի ամենամեծ թերությունը նա է, որ մեկս մեկի կաշտի մեջ չենք ուզում մտնել, չենք ուզում գիտակցենք, թե վաղվա օրը ինչ կարա լինի։ Դեռ շատ վաղուց, մի տարի առաջ, երբ որ սկսվեց այս մեր ըմբոստությունը այս կառավարության դեմ, մենք շատ բաներ ասացինք, որ նոր զոհեր են լինելու բան, եւ ժողովրդի հետ ամեն ինչը տեսան։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր, ամեն ընտանիք, ամեն մայր կարծում է, թե իր որդին դրանից հեռու է, բայց դե ժամանակները ցույց տվեց, որ լրնել հենց կարող են հենց այս վիճակի մեջ ընկնել։ Շատ ցավալի է, շատ ցավալի։ Մայրը 2 տարի 7 ամիս մեծ սպասումներով սպասի, ու ցանկացած մայր թողնա իր վրա վերցնել, թե այդ կինը ինչ հոգեկան ապրումներով ապրել, թե մենք ինչ ձև ենք գիշերները քնել մեր որդիների հետ ծանր վիճակի ժամանակ։ Համեր այնտեղ չենք ուզում, որ ոչ մի ծնողը ցավը տեսներ, բայց եվ աչքները բացելու ժամանակ է, բավական է, էլ ինչա պետք, էլ ինչա պետք կատարվի մեր ազգի հետ, որ է ժողովրդը վերջնականապես սենց ընկալի էդ ամեն ինչը։ Եվ ինչու չէ, ոտի կանգնի, ոտքի կանգ, եվ ես հարցը վերջնականապես լուծեմ։